Well, Keith? Վերադառնալով փորձակցական սենյակից հրապարակումը վերաշնչ քրեական դատանի որոշման առնչության զրապակիչ մասերը 18.2020 թվական վերաշնչ քրեական դատան նախագահության դատոր Նիկոսյանի քարտվարության Դավոյանի մասնակցության պաշտպաններ Խուդոյանի, Հալմյանի, Տերվանյանի, Բաստանյան Սոչյանի, Դատապազներ Բալասյանի, Պետրոսյանի, Դուժողներ Գրիգորյանի, Գևորգյանի, Իրավաճողներ Հորմյանի, Մասյանի, Քլյանի, Դուժողների ներկայացուցիչներ Սաֆարյանի, Վարագույզյանի, Դուժողների Իրավաճողների ներկայացուցիչ Գևորգյանի, Դռնբաց դատական նիստում, քննության ավերով Երևան քաղաքի առաջնության ընթանրության դատարան 2020 թվականի մայիսի 13-ի ԵԴ-02-53-01-19 քրեական գործով որոշման դեմ ամբողջական Ռոբերտ Սեփակի Քոչանի պաշտպաններ, Ռուբեն Սահակյանի և Հովհաննես Խուդյանի վերաշնչ ողոցները որոշեց. Ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանի պաշտպան Հովհաննես Խուդյանի վերաշնչ ողոցները բավարարել։ Ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանի պաշտպան Ռուբեն Սահակյանի վերաշնչ ողոցը բավարարել մասնակիորեն։ Երևան քաղաքի առաջնական ընթանրության դատան 2020 թվականի մայիսի 13-ի ԵԴ-02-53-01-19 քրեական գործով որոշումը մասնակիորեն բեկանել և փոփոխել։ Ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանի պաշտպան Արամ Վարդյանի միջնորդությունը բավարարել։ Ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանի նկատմամբ որպես խաղաղ միջոց կիրառված կանոնավորում վերացնել և ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանի նկատմամբ որպես խաղաղ միջոց կիրառել գրավը 2 միլիարդ ՏՀ դրամի չափով։ Գրավի ստանված գումարը հավերակնիչ քրեական դատան, թե այսինչ դեպոզիտ հաշվին ուծելուց հետո ամբասնան Ռոբերտ Սեփակի Քոչանին ազատել արգելանքից։ Երևան քաղաքի առաջնության ընթանրության դատան 2020 թվականի մայիսի 13-ի ԵԴ-02-53-01-19 քրեական գործով որոշումը մնացած մասով թողնել օրինական ուժի մեջ։ Որոշում կարող հողակարգել ճրաբեկ դատան ստանը պայիս 15-որյա ժամանակ։ Դավաճան։ Վերջ, ստեսում ձեզ։ Я не знаю, что это.